Երթիկ նիվար երկնքի խաղ առավոտ, լույսի հոտ է մոր ծոցի հոտ, հացի հոտ, զարթնած հովի թրջված հովեր ոբիկ ոտ, ծողի հոտ է ծիծաղի հոտ, շողի հոտ, արևկող լանջ մրկած կածան տապ, ու տոտ, քարի հոտ է, օշինդրի հոտ, ուրցի հոտ, թաղկած ձյուներ և ծաղիկներ ձյունի մոտ, քամու հոտ է, բարձունքի հոտ, ամպի հոտ, ծմակ նիվար խոնավ խութեր, խոնար խոտ, Մամուրի հոտ, սարսուրի հոտ, սունքի հոտ, ահրելի ձոր, մաշված առու, մրսած հոտ, ցավի հոտ, անձավի հոտ, մութի հոտ, մի բուր հանգիստ, պապիս մի բուր հողի հոտ, Մորմոքի հոտ, արցունքի հոտ, խնկի հոտ,